Անդիմադիր հայ հեղափոխական դաշնակցությունն այսօր հերթական բողոքի ակցիան իրականացրեց գլխավոր դատախազության շենքի առջև։ Դիմելով իրավապահ մարմիններին պահանջում էին մնալ բացառապես օրենքով իրենց վերապահված լիազորությունների սահմաններում, չարժազրկել պետական ինստիտուտները, չդառնալ օրվա իշխանությունների քաղաքական կամակատարը։ Հարգելի իրավապահ մարմին ներկայացուցիչներ, ընդունեք այն ամոթը, այն անարգանքը, որ ժողովուրդը հղում է ձեզ։ Ամոթ զգացեք և վերադարձեք և օրենքի ու օրինականության դրույթները պահեք։ Իսկ այդ դրույթները մեկ բանի մասին են խոսում։ Դուք պետք է և պարտավոր եք ծառայել Հայաստանի Հանրապետությանը, այ ժողովրդին, Հայաստանի քաղաքացու օրինական շահին։ Մի քանի օր առաջ, ապրիլի 22-ին, այս շենքում գտնվողների համար, իրավապահ ողջ համակարգի համար հերթական սև օրն է։ Սև օր էր, որովհետև այս շենքում գտնվող մարդիկ գլխավոր դատախազի գլխավորության լեզուները ատամների տակ կրծեցին, աչքերը փակեցին ու չտեսան քնչական կոմիտեում, թե ինչպես են անմարդկային վերաբերմունք ցուցաբերում արտաքին երեք պատերազմների մեզ քաղաքական ուղեկցությանները հատկապես դաշնակցականներից և հայրենիքի փրկության համար ոգի կանգնած այն ժողովրդին անկարելի լռեցնել։ Ապրիլի 22-ին դատախազության առջև տեղի ունեցած բողոքի ակցիայի ընթացքում ընդդիմադիրները պահանջում էին ազատ արձակել Սյունիքում վարչապետի այցի ընթացքում տեղի ունեցած բողոքի ակցիաների գործով ձերբակալված անձանց։ Ակցիայի ընթացքում բախումներ տեղի ունեցան մասնակիցների և ոստիկանների միջև։ Ըստ իրավապահների եղավ շենք ներխուժելու փորձ։ Քաղաքացիներից ոմանք ձվեր նետեցին դատախազության շենքի ուղությամբ, ինչից հետո էլ ոստիկանները տասնյակից ավելի քաղաքացիների բերման ենթարկեցին։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ մի խումբ անձանց կողմից կատարված խուլիգանության հոդվածով, որը զուգորդվել է իշխանության ներկայացուցչին կամ հասարակական կարգը պահպանող անձին դիմադրություն ցույց տալով կակալանավորված անձ։ Այս գործի առնչությամբ այսօր էլ մինչև ակցիան դաշնակցության անդամներից մի քանիսը քնչական կոմիտե հարցաքննության էին հրավիրվել։ Սա կազմակերպված ակնհայտ քաղաքական հետապնդում է լրագրողների հետ զրույցում հայտարարեց դաշնակցության գերագույն մարմնի անդամ Արծվիկ Մինասյանը, շարունակելով, սա որևէ կերպ չի կասեցնելու իրենց պայքարը, որտեվ խոսքը չի գնում այս կամ այն անձի զուտ իրավունքի ապահովման մասին, խոսքը գնում է հայրենիքի փրկության դուրս եկած մարդկանց պայքարը ջարդելու, կասեցնելու կամ ընթացքը կասեցնելու մասին, որը վստահաբար չի հաջողվում։ Ավելի լավ իրենք գիտակցեն, հասկանան, որ ինչքան շուտ կանգնեն արժանապատիվ քաղաքացու կողքին, արժանապատիվ հայի կողքին, պետականության կողքին, այլ ոչ թե ծառայեն հայրենիքը դավաճանացի, հայրենիքը հանձնացի, բազմաթիվ պետական հանցագործությունների համար ապագայում մեղադրվող և դատապարտվող անձի կողքին, պետք է կանգնեն այսօր արժանապատվության կողքին։ Եթե մտածում են, որ սրանով մեզ հետ են կանգնեցնելու, մեզ վախեցնելու են, շփոթվում են, մենք պատրաստ ենք ցանկացած սցենարի, ցանկացած գործողության։ Ես այս ամեն ինչը դիտարկում եմ որպես ճնշումներ, քաղաքական ճնշումներ։ Գրել եմ հետևյալը, հաշվի առնելով, որ գտնվում եմ մի հաստատությունում, որտեղ 2021 թվականի ապրիլի 22-ին դիմակավորված մարդիկ նվաստացրել, արժանապատվությունից զրկել են արցախյան երեք պատերազմների մասնակից, Փաշինյանի դավաճանական գործունեության արդյունքում սեփական տնից զրկված շուրնուխեցի Արարատին, և այդ գործողությունները կարող են անել միայն թուրքերը, և որևէ մեկը դիմակավորված անձան ձեռքը չի բռնել, դեռ ավելին նրանք կատարել են Փաշինյանի հանձնարարականները։ Ես չեմ համարում սա հայրենի իրավապահ համակարգ, և ցուցմունք տալու հրաժարվում եմ։